մարդներին, ովքեր մի քանի տարի շարունակ նախաձեռնել են ֆուտբոլային այդ մրցաշարը, արդեն կրթահամարիում ավանդույթ է դարձել, երբ շրջանավարտներ նախաձեռնում են ֆուտբոլային մրցաշարը, ու կարևոր է, որ ֆուտբոլը իրականում տոն է ամբողջ աշխարհում, ֆուտբոլային ծուների ժամանակ պատրաստվում են տոնական ապուստներով, զարդարանքով, ծծում են այդ օրը, ու մենք սովորողները ճիշտ որոշեցինք, որ այս օրը տոնը դարձնել իրենց ընկերոջ անունով, որ միշտ ուրախությամբ, հավեսով, սենց եռանդով հիշվի, ոնց որ յուրաքանչյուր գոլ խփելուց գոռում են, այդ ձևով հիշվի մեր ընկերը Դավիթը Գևորգյան, ով կրթահամալիրի սովորող էր, շրջանավարտ, մարզական, այդպես ասպետ ճանկարներին, ճամփորդություններին մասնակցած, Վահան Ասաֆյան մրցանակակիր էր իր սպորտային կարողությունների, հմտությունների շնորհիվ, բոլորիս կողմից սիրված Դավիթը պիտի հետևեցի տոն մրցաշարով հիշվեր, ու կրթահամալիրը դարձրեց այդ ավանդական մրցաշար մեր օրացույցում, միշտ ապրիլի 14-ը կլինի Դավիթ Գևորգյան մրցաշարի մրցաշար։ Սիրելի մասնակիցներ, եկեք այսօրվա հաղթողների ծափերը ուղենք Դավիթին, ու բոլորը այդպես բարձր ծափերով Lava!
Նրանք շատ են, ուշադիր։ Նրանք երեքն են։ Եվ այսօր ավելացավ առավոտյան 4-րդը։ Ուշադրություն, լավագույն խաղացողներ, Գոր Առաքելյան, Շարի ախտողներ մարտանավարտերին ամենաբարձր ծափերով Դավայ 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 Դավայ
Գավաթը վերջում կտակայի այս ոսկե մարդը Մենք ասել գուստե այսից կանե Մենք ասել գուստե կանե Գագոստե Դե Երեխեք դե գնացեք Ո՞վ արի մեկանը քիչ հատի կտան Ինձ չեք, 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 ինձ չեք